Ողջունի մեջ բոլոր բաժանորդներին ու հետևորդներին, այսօր իմ հերթական վիդեոներն է, իհարկե ոչ թե տրեյդինգի մասին, ոչ թե մոտիվացիոն, չգիտեմ անվանումից հասկացեք թե չէ, ես ուղղակի տենց ասած ինտերնետն էի քչփորում, YouTube-ն էի քչփորում ու կարողացա իմ հին վիդեոներից մեկը գտնել, որտեղ որ ես այն ժամանակ գովազդով էի զբաղվում, այսինքն այն դեպքում, երբ որ ինչ-որ մեկը սկզբից ինքնա իր էջում ինձ գովազդում, այնուհետև ես եմ իմ էջով իրան գովազդում, չգիտեմ, ժամանակին կարող եմ հիմա հինիկվա բաժանորդներից էլ օգտված լինեմ, տեսեք իմ հին առաջին վիդեոն եկեք ցույց տամ ձեզ, սենց քանի որ իմ մոտ այսօր չգիտեմ ինչի նոստալջիա, հին վիդեոն եկեք ձեզ ցույց տամ, մտնում ենք YouTube ուղակի այստեղ ենք սեղմում ու ուստեղ գրած Սնանչալը ստարը, այսինքն սկզբում հները, գրում ենք ու տեսեք, ստեղ բերումա ծանրոց eBay-ից համար մեկ, ես իմ ամենա առաջի վիդեոնա, որ հայտնվել է YouTube-ում, որտեղ որ ես հեռախոսն էի բացնում, Galaxy S2-ով 5 տարի առաջ տեսեք գրածա, բայց դրանից առաջ տեսեք մի հատ էլ ստեղ վիդեո կա, ես ասեմ ինչ ա եղել, ես հիմիկվա այս վիդեոները բոլոր այս միջև երևի թե այս 38-ը համար, այն ժամանակ ինչ որ partners կա պրոգրամը կար, ես փորձեցի դրան կապնել, հետո խնդիրներ առաջացավ, հետո վիդեոները էլ իմը չէր, ինչ որ չգիտեմ ինչի, վիդեոները ես քաշել եմ, երկրորդ անգամ եմ գցել, այսինքն իսկ այս վիդեոն, որ 35000 դիտում ունի, ծանոթ eBay-ից եւ AliExpress-ից համար 27-28, այս game console-ը ինձ առել այդ ժամանակ, ու այս վիդեոն հենց այդ ամենասկզբի օրվանից գցվելա ու հենց այդպես էլ մնացելա, իսկ մնացածը երկրորդ անգամ ա եղել, վերան էր բեռնել այն YouTube-ում, քանի որ այդպես խնդիր կար։ Մի խոսքով այդ ժամանակներից ես ուրեմն մի հատ edge card, չգիտեմ կարողա շատ էր դիմանակ, ես բայց ասում եմ նախնական ասում, սա որևիցե գովազդի հետ կապ չունի, որ ես հիմա ընդհանրապես գովազդով չեմ զբաղվում ու չեմ ես զբաղվելու, որտեղ կոնցեպցիան փոխված է image-ի։ Ես եք ճիգեմ Highshop TV, որը որ նույնպես իմ նման փաթեթներ էր բացվում, բայց այդ այն դեպքում, երբ որ ես ավելի շուտ էի ես ասպարեզում, քան ինքը, բայց ամենայն դեպքում ստեղ տեսեք վիդեո ունի, որտեղ որ ներկայացնում ա իմ edge-ը, տեսեք սա իմ հին edge-նա, AliExpress, JShipping, eBay, ճիգեմ հիշում եք թե չէ, eBay, AliExpress, Armenia, JShipping, KO.get, այնվաղ JShipping-ը արել ու հիմա ես նայում եմ 821 տեսեք բաժանորդ, այս նկարը ես հիշում եմ ոնց եմ հավաքել, շատ դժվարությամբ էի հավաքել այս նկարը, քան որ ժամանակ լավ չէի տիրապետում ինչ որ տես Photoshop կամ բանի, ու Photoshop-ով չէ, ոնց որ PixArt-ով եմ հավաքել, Galaxy S4-ում էի այդ ժամանակ, դրանով էի հավաքել, շատ ես չի որ հիմա տես ահա որ հասկանում եմ Photoshop-ից, բայց ամենայն դեպս մենք Facebook-ում տեսեք, ամենայն դեպս ես վիդեոն կթողնեմ, ինքը իմ մասին էստեղ խոսում ա, ասեք իմ հին վիդեոները 107 դիտում, 140 քանի դիտում սենց, ու հիմիկվային մոտիվացիոն դիտումները արդեն շատ լավ արինում, տեսեք ես ա 14-ին ընդհանուր 826 պատպիսկա, 15000 պրասմոտար ու պայմաններն ա գրած, ու սենց, մյուս վիդեոն որը որ կա, տեսեք էտ նույնը մի քիչ ավելի թարմ տեսակն ա, ստեղ արդեն 1051 բաժանորդ ունեմ, տեսեք գնումներ Չինաստանից JShipping գրել եմ, շատ սիրուն հետևի ֆոնը, այս ֆոնը վրա ես մի քիչ շատ չարչարվեցի, բայց շատ գեղեցիկ ստացավ, ես մոտավորապես մի ամիս հավաքել եմ ես իմ փաթեթները, հիշում չէի գցե, որ հետո դնեմ սեղանի վրա, մոտ սիրուն նկար սարքեմ ու էտի աբլոշկանեմ, ու իսկականից նայ օրիգինալ շատ սիրուն կարողացել եմ անել, ես ոնց որ իմ երկրորդ եթերաշրջանն էլ այսպես ասած երկրորդ շունչներ edge-ի, ու ես ասել էլի ինչ ծրագրային վիդեո դասեր 2016 թվականին են սա արել, մարտի 20-ին, հա, ու ես հենց այս տարվա հուլիսին արդեն բանակ էի, իմ ես համարյա թե վերջի վիդեոներն են արդեն, ու տեսեք իրեք մի շաբաթ առաջ, երեք շաբաթ առաջ, մի ամիս առաջ այսպես էլ վիդեոները իմ մոտ թողարկվում, ստեղ տեսեք էլ իմ պայմանները, ասա տեսեք դիտումներս արդեն շատ ա, դիտումներս արդեն շատ ա ու 1051 պատպիսկա ունեմ, ուրիշ ստեղ ինչ կար որ ցույց տամ ձեզ, նու հա ստեղ կանոններն այն քա ասում, ես հիմա ձենակ անջատել եմ որպեսի չլսվի, այդ ես կթողնեմ ես հղումները վիդեոյի ներքևում, դուք մտեք նայեք, չգիտեմ տեսեք ոնց էր այդ ամեն ինչ արում, կամ իմ հին վիդեոները ես հիսա կարողա հավեսի համար դնեմ ես S2-ը նայեմ, կամ ստեղ Galaxy S3 կար, հիշում եմ ես AliExpress-ից անենց գնով առա, որ տենց ինչ կար այն ժամանակ, նոր էր էլի 5 տարի առաջ, ես S3-ը առամ, ինչքան հիշում եմ 55000 թե 60000 դրամով թազեն, այդ ժամանակ նոր զեղչեր էր AliExpress-ը ու լավ կուպոններ ունեի, վիդեոկարդ ես հիշում եմ GTX 770 որ տվեցի վառեցի, 5 տարի ոչ մաքրվել էր, ոչ տերմոպաստա էր իրա վրա, ուրեմն կսպեմ, եկեմ մի օր կոմպիտը մնստաց, մեկ է տեսնեմ կանաչ գծեր էկրանի վրա հայտնվավ ու վերջ, նշանակեց վիդեոկարդը արդեն կարաս տանես կամ մեկին նվիրես,
կամ ուղղակի նետես գնա։ Հիմա իմ կոնկրետ էս i7 processor-ը դրա հաշվին եմ, էլի թե մոնտաժը անում, թե բայց պետք է առնեմ։ Հիշում եմ, ես notebook-ս միջև հիմա ունեմ, չգիտեմ, ես ասել էի, որ այդ notebook-ի վրա թանը թափեցի միամիտ փչացավ, հետո վերականգնեցի նորից, ամեն ինչը փոխեցի պլատեն, թե ակումուլյատորը, ու մի խոսքով sense։ Դու կարող ես մտնել նայք, չգիտեմ, հետաքրքիր կլինի։ Ես էլ էս տարվա վիդեոներն ա, հեսա, գոդ, հա, մի տարի առաջ էլի, երբ որ արդեն բանակից հեսա զորացրում, դրանից հետո արդեն սկսեցի վիդեոներ նորից նկարանել ու արդեն, տեսնեք, ես հիմա սկսնում եմ ամեն վիդեոն sense նայում ենք, ոնց որ թերթում ենք շատ հանգիստ անցնի, բայց ամեն մեկի վրա ինչքան ջանք եմ ես դրել, որպեսզի ես ամեն ինչը նկարահանեմ։ Ու արդեն դրանից հետո սկսվում ով իմ վերջի եթերաշրջանը, հեսա սկսում ենք նոր եթերաշրջան 7 ամիս առաջ, ու միջև հիմա այդ ամեն ինչը շարունակում եմ ու դեռ չեմ էլ վերջացնելու, այսինքն շարունակելու եմ։ Ուղղակի ոնց է զարգացել, թե նկարներից էս հին վիդեոներում որովից է նկար չէի սարքում, հետո տեսեք սկսա սիրուն սարքել ու արդեն հիմա թրեդինգի վասին մոտիվացիոն վիդեոներ, տեսեք էս թոփ ֆիլմեր, որը որ միա ուր առաջ եմ հրապարակել, ուղղակի կերազանց արդյունքա։ Շնորհակալություն, որ հետևում եք ինձ, շնորհակալություն 6031, հա, թե 6310 չեմ հիշում, նու 6000-ից ավել բոլոր բաժանորդներին շնորհակալություն եմ ասում, որ հետևում եք, քանի որ այսօր YouTube-ը հեղեղված անամապ հայկական անիմաստ ինչ-որ վիդեոներով, որ ուղղակի նայում է սահավոր դիտումներ ունի, բայց այն որ իմաստը, չէ՞, որ ասում եմ, այնտեղ որևիցե իմաստ չկա ու որ խելացի կոնտենտ է, խնդրեմ, օրինակ Brian Tracy, ստեղ չգիտեմ Steve Jobs, 50 միլիարդ անոնց մարդ էս վիդեոն, տեսեք որքան քիչ դիտումներ է հավաքել ու դա ինչ վատ է, բայց ոչինչ, քանի որ ես եմ այս թեմատիկայի մեջ, ես այնպես կանեմ, որ դրա դիտումները շատանան ու ոչ թե դա շատանալ զուտ մեխանիկորեն, այլ իսկական մարդիկ նայեն ու համենա այն դեպքում, եթե 1300 ստեղ կա, 2100 կա, ես բոլորից շատ շնորհակալ եմ, որ նայում են, քանի որ այդ 1300-ը դիտումը, որը որ կա, այն արդյունքն է, որը որ ես կարողացել եմ հասնել ինքս ինձ ու սա նաև ձեր արդյունքն է, որը որ ես հիմա տեսնում եմ, ես բոլորի դա անգամ մեկ մարդը ստեղ դեր է խաղում ու այս 6000-ը ես չեմ փոխի, ասենք չգիտեմ 80000 կամ 100000 այլ յութուբերների հետ, որոնք ուղղակի տենց անիմաստ վիդեոներ ու թի, որովհետև ես իմ բանի այս ականալի է, տեսեք սրա մեջ գրում հրավիրում եմ բոլոր անիմաստքանց, ում ես համարում մաղված աուդիտորիա, այսինքն այն մարդիկ, ում համար որ իրանց համար նմանատիպ բաները պետք են, այսինքն խելացի մտածող աուդիտոր եւ ոչ թե ուղղակի դիտումներ։ Հեստես այսպիսի մի շնորհակալական ուղեր ձեզ, թե շնորհակալություն դիտման համար, շնորհակալություն ուշադրության համար, ապա բաժանորդագրվեք էջին, սեղմեք զանգակը, հենց նոր վիդեո լինի առաջին դուք տեղեկացվեք դրա մասին, հրավիրեք ձեր բոլոր ընկերներին իմ այս հիանալի էջ, միասին կշարունակենք, հնարավոր է մի տարի կամ երկու տարի հետո ես ունենամ շատ դիտում, նաեւ այս վիդեոին անդրադառնամ, ցույց տամ, որ ես ունեցել եմ 6310 պատ իսկա ու տենց մենք անընդհատ բոլորս միասին զարգանանք, քանի որ ես շատ եմ մոտիվացվում ապայման գրեք ձեր նամակները ինձ, թե մեկնաբանություններով, թե անձամբ, որտեղ ձեր նամակները ձեր մեկնաբանություններին մոտիվացիոն վիդեոներին, ինձ շատ է մոտիվացնում, որպեսզի ես էլի նկարահանեմ, հասկանում եք, թե ձեր համար պլյուս, թե իմ համար պլյուս, եթե նայում են ու ասում են շատ լավ է, շարունակի նույն ձևով, բան դու ոնց որ sense ավելի ես մոտիվացվում ու ուզում ես ավելի նմանատիպ վիդեոներ սարքես, դա համար ձեզ մոտիվացնում է ին վիդեոները, ինձ էլ մոտիվացնում է ձեր մեկնաբանությունները, ձեր նամակները, ձեր օդզիվները sense ասած, թե հաջողություն, ստեսություն, ոչ հաջորդ վիդեո։